Խայտառակ բացահայտում։ Չափազանց անհույզ վիճակում է գտնվում ԲՀԿ-ն։ Արման Աբովյանի հայհոյանքների ներքո ԱԺ-ի շենքը լքեց։ Ռեգինա Պրազյանը գրում է. Չափազանց անհույզ վիճակում է գտնվում ԲՀԿ-ն, որ հարցազրույցներին մասնակցելու է ուղարկում Շանգրիլա խաղատան Փոշեկուլին, որը կեսդրույքով ապարատների վրայի փոշին սրբելուց բացի աշխատում էր որպես Արման Աբովյանի օգնական և նաև Գարուն 7 համատիրության նախագահ, ինչը որ պետք է անհամատեղելի լիներ։ Հակապետական ցույցերով տարված և Ծառուկյանի հաստաղիկ ներխուժելու փորձեր անող ջահելը այնքան է զբաղված, որ բնակիչները որևէ տեղեկանք ստանալու համար շապատներով պետք է սպասեն։ Իսկ շենքերի բնակիչներից մեծ մասի հետ կրված է Վահիկը, քանի որ նրանք սատարում են վարչապետին։ Արման Աբովյանի հետ ընդհանուր լեզու չգտած այս սանձը ԱԺ-ի շենքը լքել է Արման Աբովյանի հայհոյանքների ներքո։ Աբովյան քաղաքի Սևանի փողոցում բնակվող Վահիկը իր երբևէ չաշխատած եղբոր հետ ունի ապօրինի կառուցած տուն, իսկ տանը կից խանութ և հացի փուռ։ Լապից կտրվելու և ապօրինի գույքի բռնագանձման դեմ պայքարելու միակ միջոցը վարչապետի հրաժարականն է Վահիկանմանների համար։ Ի դեպ, ԲՀԿ-ի տարիքով կանանցից մի քանիսին և Շանգրիլայի մի քանի երիտասարդ աշխատակցու ու Վահիկը սպասարկում է, բայց անկողնում։ Այս անկապ ու փախած դեմքերին անդրադարձա զուտ հուշելու համար, որ ապօրինի անշարժ գույք ունի երիտասարդը։ Իսկ աղջնակները զբաղված են կեղծիկ և ապատեղե կատվություն տարածելով համացանցում իշխանությունների մասին։ Որոշել են բոլոր կեղծիկ տարածողների ինքնությունը պարզել։ Ընդամենը 2000 հոգի են, ինչպես հասկացանք դրանց կազմակերպած ցույցերից։ Ալբերտ Հովասափյանը Facebook-յան իր էջում գրել է. Այսօր Քոչարյանը ձյան ու ցրտի պատճառով դատարանի բագից տուն ուղարկեց իր աջակիցներին։ Հետո դատարանում խոսեց Շուշիից, հետո հաղթանակից, պարտությունից, գեներալներից, հերոսներից։ Ռոբերտ Քոչարյան, մենք պարտվել ենք 1999 թվականի հոկտեմբերի 27-ին։ Մենք պարտվել ենք, երբ դու սպարապետի մորը օրերով թողեցիր փողոցում։ Մենք պարտվել ենք, երբ Արցախ ազատագրած անվախ թշնամուն ծնկի բերած տղերքը քեզանից վախեցան և փողոցում այցի չեկան իրեն զինակցի, հրամանատարի, սպարապետի մորը։ Մենք պարտվեցինք, երբ այդ անվախ ու հաղթանակած տղերքը սկսեցին քեզանից վախենալ, լոք նրա համար, որ առանց քո թույլատրության չեն կարողանալու գողանալ և թալանել։ Մենք պարտվեցինք, երբ այդ անվախ ու հաղթանակած տղերքը, որ արդեն իրենց հայրենիքը, հաղթանակը հրամանատարին ու սպարապետին դավաճանել էին ու ընտրել փողին, քո թեթև ձեռքով դարձել ու դառնում էին գեներալներ։ Մենք պարտվեցինք, քանզի մեր Իսկանդերը ֆեյք էր։ Շնորհակալություն, հարցս բնականաբար գրքին ուղված է կառավարության ղեկավարին։ Շաբաթներ առաջ դուք ինքներդ ձեզ, կարծում եմ, ուղիղ եթերում հարց տվեցիք, ասելով, որ դուք պատասխանատուն եք, բայց արդյոք դուք մեղավորն եք։ Այո, դուք մեղավոր եք, դուք մեղավոր եք, որ Հայաստանը և Արցախը տարակ երաշխավորված պարտության։ Այո, դուք մեղավոր եք, որ հնարավորություն կար պատերազմի 4-րդ, 5-րդ, 6-րդ, 19-րդ, 20-րդ օրը կանգնեցնել այս կործանարար պատերազմը, ունենալ ավելի քիչ տարածքային կորուստներ և ավելի քիչ զոհեր, ինչը ասել են ձեզ թե Գենշտաբի պետը, թե ինչպես նաև օրեր առաջ ասեց ԱԱՑ նախկին պետի պաշտոնակատարը, թե Ռուսաստանի նախագահը, դուք դա չեք արել, չեք արել, որտեղ դուք հայտարարեցիք, որ այդ դեպքում ձեզ կասեին Նիկոլ Դավաճան, այո, դուք մեղավոր եք 5000 և ասում են ավելի կամ պակաս զոհերի համար, այո, դուք մեղավոր եք տասնյակ հազարավոր անտուն արցախցիների համար, այո, դուք մեղավոր եք հաշմվա մեր երիտասարդների համար։ Հիմա դուք խոսում եք, խոսեցիք երեք տեսակի պատասխանատվության մասին՝ քաղաքական, քրեական և բարոյական։ Ես չեմ խոսելու քրեական պատասխանատվության մասին, դրա ժամանակը կգա։ Ես խոսելու եմ քաղաքական և բարոյական պատասխանատվության մասին։ Արդյոք չեք կարծում, որ քաղաքական և բարոյական պատասխանատվությունը ենթադրում էր, որ նոյեմբերի 10-ին այդ կապիտուլացիոն ցեղասպանությունից հետո ամենախայտառակ հայասպան փաստաթուղթը ստորագրելուց հետո դուք և ձեր իշխանությունը պիտի հրաժարական տար։ Ես խոսում եմ բացառապես բարոյական պատասխանատվության մասին։ Ի վերջո, այստեղ ասում եք ընդդիմությունը վատն է, մենք վատն ենք, մենք շատ վատն ենք, այո, ընդունենք, որ ընդդիմությունը վատն է, թողենք մի կողմ ընդդիմությանը։ Դուք չեք կարծում, որ դուք չեք կարող լինել համաշխարհային պատմության մեջ բացառիկ նախադեպը, որ նման կապիտուլացիայից հետո պիտի հրաժարական չտակ։ Ես խոսում եմ այս պահին բացառապես բարոյական պատասխանատվության մասին։ Ավելի քիչ հողային կորուստներով պատերազմը կանգնեցնելու ոչ մի հնարավորություն ըստ էության մենք չենք ունեցել, և դա միֆ է, և
Մի ֆենա է, որ մենք պատերազմը կանգնեցնելու ուղղությամբ քայլեր չենք ձեռնարկել։ Ես ձեզ հիշեցնեմ, որ հոկտեմբերի 11-ին Մոսկվայում ստորագրվել է Եռակողմ հայտարարություն զինադադարի և ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում բանակցությունները շարունակելու վերաբերյալ։ Դրանից հետո եղել է Ֆրանսիայի նախագահի միջնորդությունը, դրանից հետո եղել է Ամերիկայի միացյալ նահանգների նախագահի միջնորդությունը։ Եվ սա շատ կարևոր է արձանագրել, որ Հայաստանի կառավարությունը ձեռնարկել է քայլեր պատերազմը կանգնեցնելու համար։ Հիմա գիտեք ինչ, հետին թվով շատ հայտարարություններ են արվում։ Օրինակ ես հետին թվով արձանագրում եմ, որ Հայաստանի քաղաքական ուժերի մեծամասնությունը տարածքները զիջելու կողմնակից ա եղել եւ տարածքները հանձնելու կողմնակից ա եղել, բայց այդ մասին ըստ էության չի բարձրացվել։ Հիմա հետին թվով շատ հեշտ է դա արձանագրել։ Ես չեմ ասել, որ ես մեղավոր չեմ, ես ասել եմ, որ ես թիվ 1 պատասխանատուն եմ եւ հարց եմ տվել, արդյոք ես թիվ 1 մեղավորն եմ։ Այո, ես պատասխանատուն եմ եւ ես այսօր էլ կրում եմ այդ պատասխանատվությունը, որովհետեւ այդ պատասխանատվությունը ամսի 9-ով չի ավարտվում, այդ պատասխանատվությունը շարունակվում է նաև 9-ին, 10-ին, 11-ին եւ միջև օրս։ Արդյոք գտնում ենք, որ պետք է հրաժարական տանք, եթե գտնեինք այդպես, հրաժարական կտայինք, եւ դա կլիներ գուցե թե շատ հեշտ լուծում, եւ դա գուցե թե կլիներ նաև անպատասխանատու լուծում։ Եվ մենք պատրաստ ենք կրել մեր քաղաքական պատասխանատվությունը, եւ մենք կկրենք մեր քաղաքական պատասխանատվությունն է բարոյականն է մնացած բոլոր հնարավոր պատասխանատվությունները, որ պիտի օբյեկտիվորեն կրենք։ Եվ կկրենք այդ պատասխանատվությունը մեր ժողովրդի առաջ։ Եվ սրանից որևէ մեկը չի խուսափել ու չի խուսափում, ու չի խուսափի։ Եվ պատասխանատվության մաս է նաև ժողովրդին պատկանող իշխանությունը պաշտպանել, պահպանել այնպես, որ որևէ մեկը ժողովրդուն իշխանություն ձևավորելու ժողովրդի իշխանությունը չխլի այնպես, ինչպես շատ երկար ժամանակ Հայաստանի Հանրապետությունում խլված է եղել։ Եվ նաև այդ process-ների արդյունքում եւ հետևանքով է, որ մենք հանգել ենք այսօր այսպիսի իրավիճակի։ Շնորհակալություն։ Արձագանք տիկին զորեմ։ Կարող ենք 3 արձանագրում անել ձեր պատասխանից։ Արձանագրում առաջին, որ Գենշտաբի պետը ստում էր, երբ որ ասում էր, որ 4-րդ օրը ձեզ արդեն զեկուցել է, որ պատերազմը պիտի կանգնացվի, որովհետև մենք կունենանք շատ ավելի զոհեր եւ բանակցային գործընթացում շատ ավելի վատ պայման։ Կարող ենք արձանագրել, որ Ռուսաստանի նախագահը ստում էր, երբ ասում էր, որ ձեզ առաջարկել է հոկտեմբերի 18-ին շատ ավելի շահեկան պայմաններով կանգնեցնել պատերազմը, շուշին մնալով մեր վերահսկողության ներքո, եւ ինքն էլ չի հասկացել, թե դուք ինչու դրան չեք արձագանքել դրական իմաստով, եւ կարող ենք այլևս արձանագրել, որ դուք չեք կրում բարոյական, ձեր բարոյական պատասխանատվությունը ենթադրում է, որ դուք հրաժարական չեք տալու։ Հրաժարականի վերաբերյալ հարցերին ես պատասխանել եմ այսօր այդ թվում բազմիցս, եւ ելի ուզում եմ հիշեցնել, որ արտահերթ խորհրդանական ընտրությունների շուրջ համաձայնության հասնելը մեր առաջարկն է, որը գոյություն ունի։ Ինչ վերաբերվում է մնացած հատվածին, ես իմ հարցազրույցներին, բոլոր հարցազրույցներում բոլոր մանրամասներին անդրադարձել եմ, եվ ես ուզում եմ ասել հետևյալը, որ ընդհանրապես չի եղել քննարկման այնպիսի մի տարբերակ, որ ադրբեջանցի փախստականները ոչ միայն հիմա, ընդհանրապես բանակցային գործընթացի ողջ ընթացքում, որ ադրբեջանցի փախստականները Շուշի չվերադառնան։ Իսկ Շուշին հակամարտությունից եւ ազատագրումից առաջ ունեցել է 90 եւ ավելի տոկոս ադրբեջանական բնակչություն։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ 90 եւ ավելի տոկոս ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է այդ կարգավիճակով, եւ մեկ էլ ասում եք, բա հայտարարել ես Արցախը Հայաստան է։
Եթե դուք համարում եք, որ Արցախը Հայաստան չէ, եւ դա ձեր դիրքորոշումն է, ուրեմն ձևակերպեք այդ դիրքորոշումը եւ պաշտոնապես արձանագրեք։ Շնորհակալություն։